Em sheh ban chey ke che che em sheh chey ke
Սողայրան հետքերն այ։ Իսկ Մարքսի փողոցն է, չէ՞։ Ve kalardı. Ben abi.
Ты я на вот пахне, кара кадрис. Ні. Ти чи ти покес, бать? Казі ота гале, бать? А, ка, бать, газі ота е гале. Газі ота гале, бать. Гене ти нахпеш? Ասմը բարսն թո քաշ էլի գալիս է հա ապես հրա չի ցալ չի ցալ դու լա բոլ բրդա ծովը սա է չի թե ինչ անես պոկես պոկեմի չան Դենի բանը մտան բանը մնաց է։ Ատես դու տարան էլի ա։ Փոքես ճամփա։ Ա չարեց։ Չի։ Ավել։ Այդ ուզում ա, չէ՞ ոնց։ Հա, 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 այդ փոքաշի։ Ավել, հա։ Ատես, կպե։ Papirosov heru, heru papirosov. Ի Կոմիկացիա Այդ ես բրթենք է, յա։ Արեք ես